Ստեփանակերտի կենտրոնում գտնվող սպայի տունն արդեն քանի տարի է չի գործում չավատված շինաշխատանքների պատճառով։ Այն շուտով կվերակառուցվի։ Նախագծային աշխատանքներին պետնախարար Գուրգեն Ներսիսյանը տեղում է ծանոթացել։ Ռուսիա կինոթատրոններ սովետի ժամանակվանից հետո վերանվանվեց սպայի տուն, հիմա ուզում ենք սարքենք դոմ ռուսկի կուլտուրի։ Այս պահին դուրսությամբ աշխատանքները նախագծային փուլում է գտնվում, որի ընթացքը նախագիծը ավարտելուց հետո կսկսենք շինարական աշխատանքները։ Կարևորելով Արցախում մշակութային կյանքը ակտիվացնելուն ուղղված քայլերը, պետնախարարը նշել է, որ կառավարությունը պատրաստակամ է հնարավորության սահմաններում ներդրում ունենալ։ Գուրգեն Ներսիսյանին են ներկայացվել նախատեսվող փոփոխությունները, որոնք արվել են նախագիծը պատրաստելիս։ Будет находиться русский драматический театр, образовательный центр, музей русско-армянской дружбы, библиотека, детская комната, ну и ряд других, так скажем, заведений образовательно-культурной сферы. Мы надеемся, что в ближайшее время этот центр заработает, и это, конечно, изменит жизнь не только Степанакерта, но и всей республики. Ռուսական համայնքի ներկայացուցիչները հույս են հայտնել, որ այս կերպ կամրապնդվեն նաև միջմշակութային կապերը, իսկ արցախցի հանդիսատեսը ժամանցի նոր հնարավորություն կունենա։ Планируется в ближайшее время начаться работы. Я очень надеюсь, что в течение года работы будут закончены. Անի Ավանեսյան, Դավիթ Հակոբյան, Օրդատվական։